մենք ներկայենք բանակի հետևողական նպատակաուղված դիտավորյալ քայքայմանը։ Ժամանակի անդրանիկոչյան ինչ ասում է, հետաքրքիր չի ինձ։ Ըստ էության այսօր նիկոլական ռեժիմը զբաղված է իր իշխանությունը պահպանում է առաջին հերթին բոլորին բոլորի դեմ բախման հանելով, պառակտելով, բևեռացնելով։ Նիկոլից հաջորդն էլ կարող է ավելի վատը լինի, դե ուրեմն սպասենք, մինչև Նիկոլը իր բնական մահով վարչապետի պաշտոնում մահանա, հանկարծ ոչ մի բան չպաշտ, ասենք էս ինչ պրիմիտիվ մտածողություն է։ Ով պետք է բացատրի, որ այս մարդիկ վարկյանիսկ իրավունք չունեն այդ պաշտոններում մնալու։